Ես զգացի, որ թուլ եմ, ընձի հա ասում էի, որ ինչ-որ բան կան, մոծակ ներկակծում են, չէի ավադում։ Թուլության զգացում եւ ջերմություն ունենալով տղամարդը բուժհաստատություն է դիմել, պարզվել է վարակվել է արևմտյան նեղոցի տենդով։ Շերվա ժամը 10-ին եկանք, ասանք ստեղ։ Այդ օրվանից ծրսկումները ամեն ինչը տեղը տեղին, հիմա լավ եմ զգում, հիմա ոչ մի պրոբլեմ չունեմ, մի պրոբլեմ կա, ասամ մի քիչ համբերի մի վրազի, ես աջ հաշկս, հա, մեկ իշ թուլոդ է, վերջ։ Արդեն 8 օր բուժում է ստանում։ Հիվանդանոցում ասել են, շուտով դուրս է գրվելու։ Վարակաբանի խոսքով ռիսկային խմբում են ուղեկցող հիվանդություն ունեցողները։ Վարակը մարդուց մարդուն չի փոխանցվում։ 80% դեպքերում հիվանդությունը անախտանիշ է ընթանում։ Շատ քիչ տոկոս դեպքերում բարդացած եւ ծանր ձևերն են, որոնք հիմնականում արտահայտվում են գլխուղեղի ախտարմամբ։ Հիմնականում, եթե գանգատներ առկայության դեպքում, լինում է դա թուլությունը, սուբֆերբիլ ջերմությունը, առանձնատու կայել ախտանիշներ չեն դիտվում։ Հայաստանում սեպտեմբերի 13-ի դրությամբ արևմտյան նեղոսի տենդի 128 դեպք է արձանագրվել, 4 հոգի մահացել է, ամենաշատը Արմավիրի մարզում են վարակվել, 47.5%։ Հաջորդում է Արարատը։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնից տեղեկացնում են, կատարվում է ուսումնասիրություն։ Օրինակ, Արագածոտնի մարզից արդեն 150 մոծակ է հետազոտվել, գրանցվել 5 դրական դեպք։ Ամբողջ աշխարհում էլ շատ տարածաշրջաններում տարածված է արևմտյան նեղոսի տենդը, ինչպես գիտենք Իսրայելում, ես հիմա բերում եմ 2024 թվականի տվյալներ, 2024 թվականին Իսրայելում արձանագրվել է 420 դեպք, եվրոպական երկրներում 69 դեպք, Ամերիկայի Միացյալ Նահանգներում 25 դեպք, Ռուսաստանում մոտ 20 դեպք, բայց պետք է նշել, որ Հայաստանի հարևան հանրապետություններում արևմտյան նեղոսի տենդի դեպքեր չեն արձանագրվել։ Մոծակների մոտ արևմտյան նեղոսի տենդի վիրուսը Հայաստանում 80-ականներին է հայտնաբերվել, սակայն վարակը մարդու մոտ առաջին անգամ այս տարի է ախտորոշվել։ Մասնագետի խոսքով հիվանդացության ի հայտ գալու պատճառը գերտակացումն է։ Օվկիանոսների սառույցներն են հալվում, այդ սառցե բեկորներն են հալվում և երկրագնդի վրա կլիմայի խիստ փոփոխություն է տեղի ունեցել։ Այդ գերտակացման հետ կապված մյուս գործոնը, որը նպաստավոր է, դրանք առատ տեղումներն են։ Ինչպես գիտենք, այս տարի Հայաստանում բավականին առատ տեղումներ կային, որոնք նպաստում են մոծակների բազմացման և զարգացման համար, որովհետև խոնավ պայմանները ավելի շատանում են։ Արևմտյան նեղոցի տենդով վարակվելու ռիսկը մեծ է մայիսից մինչև նոյեմբեր, քանի որ տարածողների համար այս ժամանակահատվածն է հատկապես նպաստավոր։ Լիանա Խաչատուրյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։